2025 թվականի դեկտեմբերի կեսերից Հայաստան սկսեց ներմուծվել ադրբեջանական արտադրության բենզին եւ հետաքրքիր էր իմանալ, թե այդ ներմուծումից ի վեր Հայաստանի բենզինի շուկայում ինչ է տեղի ունեցել։ Ադրբեջանից հիմնականում ներմուծվում է պրեմիում տեսակի բենզին եւ այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետությունում պրեմիում տեսակի բենզինի նվազագույն գինը, այսինքն որ շուկայում հնարավոր է ձեռք բերել, նվազել է 15%-ով եւ նախկին 510 դրամի փոխարեն 1 լիտրի դիմաց այսօր արդեն 430 դրամ է։ Իդեպ 2 օր առաջ արդեն Ադրբեջանից Հայաստան են ներմուծվել նաեւ դիզվառելիք եւ դիզվառելիքի գինը արդեն այս ընթացքում նվազել է, նվազագույն գինը շուկայում նվազել է 2%-ով, նաեւ ռեգուլյար բենզինի գինն է նվազել դեկտեմբերի համեմատ մոտավորապես 8%-ով, այսինքն եթե դեկտեմբերի 11-ին ռեգուլյար բենզինի նվազագույն գինը 500 դրամ էր, հիմա 460 դրամ է։ Այս ամենը խաղաղության օրակարգի եւ խաղաղության արդյունքներն են եւ խաղաղության օգուտները, ինչպես ընդունված է ասել։ Իհարկե պետք է նաեւ ընդունել, որ այս ընթացքում Ադրբեջանում էլ, Հայաստանում էլ քննադատություն կա։ Հայաստանում ասում են, որ բենզին եք գնում եւ փողերը ուղարկում եք Ադրբեջան, որպեսզի նրանք այդ փողերով հարձակվեն Հայաստանի վրա։ Ադրբեջանում ասում են, որ բենզինը եւ դիզվառելիքը ուղարկում եք Հայաստան, որ նրանք իրենց տանկերը եւ զինտեխնիկան լիցքավորեն եւ հարձակվեն Ադրբեջանի վրա։ Պետք է արձանագրել, որ երկու մտահոգությունն էլ տեղին չեն, որովհետեւ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ խաղաղություն է հաստատված, այդ խաղաղությունը գնալով կդառնա ավելի ու ավելի ինստիտուցիոնալ եւ այդ մտահոգությունները պարզապես տեղ չունեն եւ պետք է արձանագրել նաեւ, որ նման մտայնությունները գոնե Հայաստանում հրահրում, քաջալերում են այն ընկերությունները եւ շրջանակները, ովքեր նաեւ դրսի իրենց գործընկերների աջակցությամբ երկար տարիներ բենզինի շուկայում մենաշնորհ են ունեցել եւ նրանք հիմա պարզապես ստիպված են լինելու իջեցնել գները, ինչից տուժելու են, ենթադրում եմ, այդ մոնոպոլիաները, որոնք փաստացի եւ վերջնականապես վերանալու են եւ օգտվելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ սա խաղաղություն է եւ մենք պետք է խաղաղության մեջ ապրելուն սովորենք եւ խաղաղության օգուտների հետ հարաբերվելուն նույնպես սովորենք, ինչը եւ ուրախությամբ եմ արձանագրում, որ Հայաստանի Հանրապետությունը անում է։ Подписывайтесь на наш новостной канал в Телеграме, чтобы не пропустить последние новости Армении.